Արաբկիր բժշկական համալիրն ամփոփում է նոր կորոնավիրուսի դեմ պայքարի լարված շրջանը։ Մինչ օրս COVID-19-ի ախտանշաններով այստեղ հոսպիտալացվել է 621 երեխա ժամանակավոր մեկուսացման բաժանմունքում։ Իսկ միջին և ծանր կլինիկական ընթացքով 181 երեխա թոքաբանական իզոլացված COVID բաժանմունքում։ Երեխաները մեզ մոտ հոսպիտալացվում են միջին ծանրությամբ և ծանր կլինիկական ընթացքով։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ այս մոտ 5 ամսվա ընթացքում նկատել ենք, որ երեխաները բուն վիրուսը ավելի թեթև են տանում ի տարբերություն մեծահասակների, սակայն ուղեկցող քրոնիկական հիվանդությունները պայմանավորում են հիվանդության առավել ծանր ընթացքը։ Բարեբախտաբար ընթացքը բոլորին բարենպաստ է եղել, վատերք չենք ունեցել։ Շատ հաճախ մենք նկատում ենք կոինֆեկցիաներ, այսինքն զուգակցված ինֆեկցիաներ COVID-19 վարակի հետ։ Դրանք և վիրուսային ինֆեկցիաներ են, և բակտերիալ ինֆեկցիաներ։ Օրինակ վիրուսային ինֆեկցիաներից սեզոնայնությունից կախված շնչական վիրուսներ են կերակշռում, գրիպի վիրուսը, Էպշտեյն-Բար վիրուսը, հետո փոխարինվեց առավելապես աղեսամուկսային տրակտի ախտահարմով ուղեկցող վիրուսներով, ռոտավիրուս, ադենովիրուս և այլն։ Այս կոինֆեկցիաները նույնպես պայմանավորվում են հիվանդության առավել ծանր ընթացքը։ Ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում COVID համավարակի պայմաններում նկատվեց մանկական տարիքում հաճախ հանդիպող մի հիվանդության, այդ Կավասակի հիվանդության դեպքերի հաճախացում։ Սկզբում ունեցանք մեկ շաբաթում երկու նման դեպք, երկու երեխաներ, որոնց մոտ դրսևորվեց Կավասակի հիվանդությունը, տարած COVID վարակից մոտ 4 շաբաթ անց, այնուհետև ուսումնասիրելով համաշխարհային փորձը, տեսանք նմանատիպ դեպքերի հաճախացում նաև ամբողջ աշխարհում։ Հիվանդները տարբերվում էին տարիքով, կլինիկական որոշ դրսևորումներ ունեին, որը բնորոշ չէր Կավասակի հիվանդությանը։ Այս ամբողջ ընթացքում մենք ունեցել ենք 11 Կավասակյան նման հիվանդությունով երեխա, ինչպես հետագայում ամբողջ աշխարհը հիվանդությունը բնորոշեց արդեն որպես COVID ասոցացված բազմաօրգանային մանկական բորբոքային համախտանիշ։ Բոլոր երեխաները ստացել են բուժում օգտագամով և բարեբախտաբար չենք ունեցել որևէ, բոլորը դուրս են գրվել առողջացումով։ Մեր նկարահանման պահին բաժանմունքում բուժում ստացող երեխաները 5 էին, այնինչ համավարակի դեմ պայքարի սկզբում օրական ավելի քան 30 փոքրիկ պացիենտ է եղել։